Պարոսադոյան, եթե դուք ինձ չընդհատեք, ես խնդրում եմ, ես խնդրում եմ։ Ընկերներ, հարգելի գործընկերներ, Պարոսադոյան, որ չընդհատեք, իմանաք ինչ եմ առաջարկում։ Ախր ես չինի չի աշխատել, ես դեռ չեմ ընդհատում, դուք հիմա որ ես եմ ձեզ ընդհատել, բազարը կվերացնեմ։ Խնդրում եմ, Պարոսադոյան, Պարոսադոյան, լսում ենք բոլորս միմյանց, խնդրում եմ։ Հանրային խորհուրդը նորանշանակ նախագահով առաջին նիստը սկսեց։ Նիստին խորհրդի 45 անդամից 19-ներ ներկա։ Հներն ու նորերը իրար չհասկացան առաջին իսկ րոպեից ու չհասկացան առհասարակ ինչու են հավաքվել։ Սա նիստ է, թե նիստ չի։ Ժողովուրդ, ես խնդրում եմ թեմայից խոսենք, էլի օրակարգի խնդիրներից խոսենք։ Նիստի օրակարգ չկար, բայց մեկ ժամն անցնելուց հետո խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանին առաջարկվեց աշխատակարգ սահմանել։ Ես խնդրում եմ, որ կանոնակարգ աշխատակարգ սահմանեն։ Ասեք, ինչ եք առաջարկում, եթե մինչև 3 րոպե արդարքը լինի, սրբազանի հիմա։ Ես ուզում եմ ձեր համաձայնությամբ 3-ից 5 րոպե։ 3-ից 5 րոպե, շատ լավ, խնդրեմ։ Խորհրդի նորանշանակ անդամ Դանիել Իոաննիսյանը սկսեց խորհրդի ձևավորման պատմությունից։ Նրա կարծիքով խորհուրդը ստեղծվել է 2008-ի մարտի 1-ից հետո Հայաստանի առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանին պաշտոնով ապահովելու համար, իսկ ինքը եկել է խորհուրդը նպատակին ծառայեցնելու համար։ Հայտարարությունը զայրացրեց Արշակ Սադոյանին։ Ես ուզում եմ ձեզ անձամբ, ես Ստեփան Սաֆարյանին ասել եմ հետևյալը, երբևիցե որևիցե մեկը ասի, որ հանրային խորհուրդը ստեղծվել է, նրա նախագահը նշանակվել է քաղաքական շարժումների այդպես առևտրի հիման վրա, դուք ուղղակիորեն մեղադրում եք պարոն Փաշինյանին, որ Վազգեն Մանուկյանին նորից նշանակել է քաղաքական շարժումների համար։ Պարոն Սադոյան, մենք ինձ թվում է, որ մենք այստեղ հավաքվել ենք, որ հասկանանք հանրային խորհրդի ինստիտուցիոնալ զարգացումը։ Այդ թվում Պարոն Սադոյան, այդ թվում այն, թե ինչ ռեկոմենդացիաներ ենք մենք տալիս կառավարությանը հանրային խորհրդի վերաբերյալ։ Կառավարությանը հանրային խորհրդի զարգացման վերաբերյալ ռեկոմենդացիա չեն կարողանում ներածնել։ Իրավիճակը մեղմելու համար անցան առաջարկներին։ Ստեփան Սաֆարյանն առաջարկում է հանրային խորհրդի նիստերը հրավիրել կառավարության շենքում, նաև փոփոխություններ անել խորհրդի մասին օրենքում։ Առաջարկներից հետո նորից պայթյուն։ Արշակ Սադոյանն անտրամաբանական է համարում նիստերն անցկացնել ռեժիմային պահպանությամբ կառույցում։ Ստեփան Սաֆարյանը, որ ընդամենը 2 շաբաթ առաջ ասում էր հանրային խորհրդի ինչի համար է ինչ նապել, ներողություն հետ հանդիպան ժամանակ, նման հայտարարություն, ներողություն, հեռանկար ծրագիրը հիմա էլ կարող եք միասին նայել, գնանք միասին նայենք, եղավ ես 3 անգամ եմ նայել, եւ ձեր Տիգրանայի պատկերացումները հանրային խորհրդի առաքելության մասին չեն համարում, դու խոստացաք ինձ 2 օպե չընդհատել, ներողություն, դու խոստացաք չընդհատել ինձ, ուրեմն մի հատ ներողություն, ուրեմն պարոն Իոաննիսյան, ես ձեզ խնդրում եմ բանով, իմ մոտ կարողա տպավորությունը ստեղծվե, որ օրինակ օրենքի փոփոխման անհրաժեշտության այս բացակայությունների եւ այլնի պատճառով ոնց որ հողը նախապատրաստում, որ հանրային խորհուրդը ընդհանրապես սկսի գործել, ոնց որ թե խնդիր է դրված, վարկաբեկել, վարկաբեկել, վարկաբեկել։ Հասկացա, բայց դուք գալիս եք հանրային խորհրդի չաներ, գալիս եք հանրային խորհրդի։ Եղավ։ Լավար գալուց առաջ չես մտածել, ես գալի, ինչ ես եկել։ Հանրային խորհրդում չդադարող վեճին համբերությամբ հետևող Նաթան արքեպիսկոպոս Սրբազանը նիստը նմանեցրեց ռուսական ամենահայտնի թոքշոուին։ Այսօրվա ժողովը մի քիչ Մալախովյան թոքշոուի նման է։ Հանրային խորհուրդը լքելու մասին այսօր հայտարարել է նաև Արկադի Տեր-Թադևոսյանը, ասել է ճիշտ ժամանակներ հեռանալու։ Լիլիթ Խալաթյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։